Ողջույն ձեզ, քույրեր եւ եղբայրներ։ Գիտեք, այսօր ուզում եմ խոսեմ այն մասին, թե ինչ կարա լինի ընտրություններից հետո, եթե Նիկոլ Փաշինյանին չընտրեն։ Նո առաջինն ասեմ, մեր երկրում ընտրում են անձին։ Մեզ շատերը հարցնում են, ասում են, բա պարոն Կարապետյան, դուք ցուցակի մեջ չկաք։ Գիտեմ, որ այնտեղ, ասենք, Վարտան Ղուկասյանի հարցն էլ կա, դուք էլ չկաք։ Բա ում ենք ընտրում, էլի, ձեր առաջի համարը ով է, ասենք, ինչ եք պլանավորում, ով է վարչապետ եւ այլ եւ այլ, ով է ինչ։ Ժորժ ջան, մենք չենք ընտրում վարչապետ։ Մենք ընտրում ենք ազգային ժողով։ Մեր քաղաքականությունը նա է, որ դրանից հետո մենք պետք է ընտրենք ազգային ժողովի նախագահ։ Ով ասեց, որ դա պետք է լինի առաջի, երկրորդ կամ երրորդ համար, կամ 15-րդ։ Ով ասեց։ Ինչա, միտե գրած է, որ առաջի համարը պետք է լինի ազգը, չգիտեմ, վարչապետ։ Տենց բան կա գրած Հայաստանի Հանրապետությունում։ Բայց դե սահմանություն չի աշխատում։ Մարդը, փաստացի մենք ոչ թե մեր ժողովրդին սովորացնում են ընտրել ազգային ժողով, մեր ժողովրդին սովորացնում են ընտրել կառավարություն, դրա համար կառավարությունն է կառավարում ազգային ժողովը։ Այդպես է ստացվում, որը որ սահմանադրության կոպիտ խախտում է, ինչ որ այսօր մենք տեսնում ենք։ Դրա համար չագուշն առած բան, ամի չագուշ դուր, ամի սիրտիկ ես ցույց տալ, տղամարդ սիրտիկ ցույց կտա։ Դա պետք է գործն է, խնդրեմ։ Ես ուզում եմ դա ձեզ բոլորիդ հասկացնել։ Էս ինչ որ ասեցի, նույնիսկ դա չի գլխավոր խնդիրը։ Գլխավոր խնդիրը նրա մեջ է, որ կներեք, ասում եմ, օդում պտտվող լուրերով, որը մենք մոտակա ժամանակներս կճշտենք, մեր երկրի այսօրվա ՔՊ կոչեցյալը ինչ որ տարօրինակ բանակցությունների մեջ է Ադրբեջանի կառավարության հետ եւ Թուրքիայի, այն որ եկել էր, ասում են, ինքը իր տանն է զգում այդ մարդու հետ։ Ու գիտեք, ականջիս հասել է, որ եթե չընտրվի Նիկոլ Փաշինյանը, ապա սահմանում իրենք կարող է սկսեն պրոբլեմ, ինչ որ հաստատում է հենց ինքը Նիկոլ Փաշինյան։ Ուրեմն, պարոն Նիկոլ Փաշինյան եւ պարոն, չգիտեմ, պարոն տիկին Նիկոլ Փաշինյան եւ, նու, հաստատ գիտեմ, պարոն Ալիև։ Ես ուզում եմ ձեզ զգուշացնել։ Եթե Ադրբեջանը դա արեց, ուրեմն ինքը ոչ մի բան տարածաշրջանից չի հասկանում։ Ես ուզում եմ Ադրբեջանին զգուշացնել։ Պատճառ է պետք, որ ձեզ տրորեն։ Ուղղակի պատճառ է պետք, ու կարող է ուզենաք Նիկոլին աջակցեք, բայց իմացեք, ամեն ինչ կկորցնեք, ոչ միայն Արցախ։ Չեմ ուզում ձեզ օգնեմ, ինչ որ ձեր մասով վերաբերվող վտանգները ձեզ ասեմ։ Բացարձակ։ Եթե սկսիք, ուրեմն էլ Ադրբեջան չի լինելու։ Ես ձեզ զգուշացնում եմ։ Ժորժ ջան, մեզանից լավ ոչ մեկ չի տիրապետում տարածաշրջանում տիրող իրավիճակի մասին եւ սպասվող գործողությունների մասին։ Մեզանից լավ ոչ մեկ չի տիրապետում ինչ է կատարվում Հայաստանի ներսում եւ ինչի համար կարեւոր։ Մեզանից լավ ոչ մեկ չի տիրապետում, թե աշխարհի գերպետությունները ինչ հետաքրքրություններ ունեն Հայաստանում եւ ինչ կարան անեն Հայաստանի հետ։ Այ հերթական թուղթն է, ճիշտ է, այն երեկ որ ստորագրել են Եվրոմիություն, Հայաստան, հա, լալա, որ երգում են երգի մեջ, շատ ավելի հետաքրքիր է, քան ինչ որ այստեղ գրած։ Դրա համար վրեն սուրճ խմելուց սուրճ էլ եմ թափել։ Կներեք։ Ես առաջարկում եմ ընտրեք մեզ։ Մենք 15 համարն ենք։ Ինչ վերաբերում է ով է լինելու Հայաստանի Հանրապետության վարչապետ, մենք կգանք ազգային ժողով ու դուք այդ ամենը կտեսնեք։ Կտեսնեք, ով կլինի ազգային ժողովի նախագահ, ով կլինի վարչապետ, թեկնածուները մենք ունենք, Դրա մասին հայտարարված է։ Ես առաջարկում եմ ոչ թե ցուցակում ման գալ պաշտոնատար անձին, այլ առաջարկում եմ գաղափարին հետևել, ոչ թե անձ ընտրել, այլ գաղափարին գնալ, գաղափար ընտրել, ոչ թե ընտրել Նիկոլ, որը կներես ոչ անունով, ոչ հայր անունով, ոչ էլ կներեք ազգանունով ոնց որ հայի նման չի։ Թող ների իր պապերը կարող է կարգին մարդիկ են եղել, չգիտեմ։ Չնայած գիտեմ մի քանի հոգու մասին, բայց դա իմ գործը չէ, ես ընտանիքին չեմ կպնում։ Ուզում եմ, որ դուք հասկանաք։ Չպետք է գնանք ընտրենք մարդ, պետք է գնանք ընտրենք գաղափար։ Հակառակ դեպքում մենք չենք կարա ազգ լինենք, որ կարա սարքի պետություն։ Ընտրեք 15 համար։ Ու մի նայեք այնտեղ, ով ինչ պաշտոն կարա զբաղեցնի։ Ու մենք պաշտոնների համար չենք գալի։ Ես ձեզ դա էլ եմ ուզում միշտ ասել։ 30 տարուց ավել տարբեր պաշտոնների եմ եղել, մարտական պաշտոնների եմ եղել, պաշտպանության նախարար եմ եղել։ Մենք չենք գալի այդտեղ աթոռ, այդ չտես նա ուզում աթոռ տենա, մենք աթոռ չենք ուզում տենանք։ Մենք ուզում ենք գանք եւս շարունակենք մեր ծառայությունը մեր հայրենիքի համար, ոնց որ 30 տարի ծառայել ենք։ Ընտրեք 15 համար։ Շնորհակալություն։